Ինչպես են մեզ կառավարում։ Սովորույթներ։ Նախորդ հոլովակում ես ասել էի, որ երկիրը գրավել է տիեզերական ուժերից մեկը։ Իմ ունկնդիրների արձագանքը ինձ դուր եկավ։ Ոմանց համար տեղեկատվությունը մտածելու առիթ է տվել, եւ դա ճիշտ է։ Ոմանք հավանաբար դա գիտեին։ Այս տեղեկատվությունը կարևոր է նրանով, որ արդեն ժամանակն է հասկանալու, թե ինչու եւ ինչ է տեղի ունենում մեր շուրջը, մեր մոլորակի վրա։ Քաղաքակրթությունը մեր մոլորակի վրա գտնվում է դեգրադացիայի այնպիսի փուլում, որ ժամանակն է, որ աշխարհի բոլոր երկրում որոշ մարդիկ պատասխանատվություն ստանձնեն եւ ազատեն մեր մոլորակը զավթիչներից։ Իսկ երկրի վրա մնացած հարցերը միմյանց միջև մենք կարող ենք լուծել։ Նրանց համար, ովքեր չեն լսել, ասեմ, որ Պենտագոնը նույնպես հանդես է եկել հայտարարությամբ, որ երկիրը զավթված է տիեզերական ուժի կողմից եւ պետք է բանակցությունների մեջ մտնել նրանց հետ։ Բայց ճշմարտությունը այն է, որ Ամերիկան վաղուց համագործակցում է զավթիչների հետ եւ նրանց հետ կան պայմանավորվածություններ, որոնք ծայրաստիճան վնասակար են երկրի ամբողջ քաղաքակրթության համար։ Քիչ չեն մարդկանց արևանգումները, փորձեր են արվում մարդկանց վրա, երեխաներին գողանում են հղիության վաղ փուլում, էներգիա են հավաքում մարդկանցից, այսինքն գավախ, եւ շատ ու շատ վատ բաներ են արվում երկրի վրա գտնվող մարդկանց հետ։ Իրադարձություններ, որոնք ապացուցում են, որ երկրի վրա եւ տիեզերքում շատ այլ քաղաքակրթություններ կան, շատ են։ 2009 թվականին հսկայական չափի բուրգի տեսքով թռչող օբյեկտ մի քանի ժամ կախված էր Կրեմլի վրա Մոսկվայում։ Դրանից հետո բուրգը մի քանի ժամ թռնում է Չինաստան։ Դրանից հետո նա մի քանի ժամով թռնում է Ամերիկա, Վաշինգտոն եւ անհետանում։ Մարդիկ դա տեսել են, նկարահանել են հեռախոսներով։ Որոշ ժամանակ անց ամեն ինչ հանդարտվեց, կարծես այդ ամենը չի եղել։ Կրկնեմ զավթիչների նպատակներն ու կառավարման մեթոդները։ Նրանց հիմնական նպատակն է մոլորակի ամբողջական գրավումը եւ սպիտակ բնակչության ոչնչացումը։ Նաեւ էներգիայի հավաքում, որը մարդիկ ունենում են վախի եւ այլ բացասական հույզերի եւ զգացումների ժամանակ։ Այսօր գրեթե բոլոր պատերազմները ընթանում են սպիտակամորթ բնակչության միջև։ Վախի, բացասական հույզերի եւ զգացումների ժամանակ առաջացող էներգիան շատ էներգատար է եւ այն պահպանում է բազմաթիվ էակների կյանքը ամբողջ տիեզերքում։ Դրա համար լրատվամիջոցները ամբողջ աշխարհում մարդկանց բացասական տրամադրության մեջ են պահում։ Վախի բացասական էներգիան կոչվում է գավախ։ Գավախը տիեզերքում ամենաթանկ արժույթն է։ Այն ներսից էներգիայի արտադրություն չունեցող տարբեր էակների համար կյանքի աղբյուր է։ Հիմա եկեք խոսենք կառավարման սկզբունքների մասին։ Թշնամու կառավարման հիմնական սկզբունքը բաժանիր, կռվցրու միմյանց հետ եւ կառավարիր։ Բոլոր պատերազմներն այսօր իրականացվում են զավթիչների վերահսկողության ներքո։ Այսօր հիմնականում միմյանց հետ պայքարում են սպիտակ բնակչությունը։ Տիեզերքում գործում է ազատ կամքի եւ ընտրության իրավունքը։ Եվ ով խախտում է այս կանոնը, ստանում է կոշտ պատասխան տիեզերքի կողմից։ Այսպես է աշխատում միջավայրը, որում մենք ապրում ենք։ Մենք խոսել ենք այս մասին։ Սա տիեզերքի հիմնական օրենքներից մեկն է։ Այստեղից երկրորդ սկզբունքը։ Զավթիչները ստեղծում են որոշակի տեղեկատվական դաշտ, եւ մենք ինքներս ենք ընտրում եւ անում այն, ինչը մեզ վնաս է։ Աշխարհի գրեթե բոլոր լրատվամիջոցները վերահսկվում են զավթիչների կողմից, եւ պարտադիր չէ, որ նրանք գան եւ ստիպեն։ Շատերը չգիտեն, թե ինչպես են իրենք կառուցված եւ ինչպես կարող են ազդել իրենց վրա։ Չգիտեն ինչպես է աշխատում այն միջավայրը, որտեղ ապրում են։ Իսկ թշնամին գիտի եւ ստեղծում է որոշակի տեղեկատվական դաշտ, մարդիկ իրենք են ընտրում
իրենց դեմ աշխատող իրադարձություններ։ Դա վերաբերում է և ԶԼՄ-ներին։ Օրինակ, հայրենասիրական լրատվական շատ ներկայացուցիչներ սիրում են շատ ջուրագրգիռ խոսել թշնամիների մասին և չեն հասկանում, թե որքան մեծ ուժ են տալիս թշնամու էգրեգորին, ագրեգատին։ Ձեր էներգիան հոսում է այնտեղ, որտեղ ձեր ուշադրությունն է։ Էգրեգորը աշխատում է մենտալ, այսինքն մտավոր մասում։ Եթե դուք չհասկանալով, անգիտակցաբար տալիս եք ձեր էներգիան թշնամու էգրեգորին, ագրեգատին, ապա այն դառնում է ավելի հզոր և կարող է հաղթել ձեր էգրեգորին։ Երբ թշնամու էգրեգորը ագրեգատը հաղթում է մտավոր մասում, ապա այդ հաղթանակը իջնում է աստրալ աշխարհ, լցվում է էներգիայով և նյութականացվում է ֆիզիկական աշխարհում։ Այսինքն ստացվում է, և դուք բարկանում եք պայմանական թշնամու վրա, զգացմունքներ արտահայտելով, ապա ձեր ջղայնության էներգիան գնում է թշնամու ագրեգատը հզորացնելուն։ Իսկ եթե այսպիսի մարդիկ շատ լինեն, ապա դուք կօգնեք պայմանական թշնամու հաղթանակին։ Ես ասում եմ պայմանական թշնամի, որովհետև հիմնականում շատերը բարկանում են կատարողի վրա, իսկ մենք բոլորս գիտենք, որ կան պատվիրատուներ։ Իսկ պատվիրատուն այնպիսի տեղեկատվական դաշտ է ստեղծում 5-րդ Շարասյան միջոցով, որ իբր պատվիրատուն այլ ճամբարում է։ Հիմնականում իրանց մեղքը գցում են այն երկրի վրա, որը ձեր լավագույն բարեկամն է։ Դա արվում է օգտագործելով մարդկանց անգրագիտությունը, կառավարման տեսության և գլոբալ քաղաքականության չիմացությունը։ Մարդկանց մտքերում ներդնում են, թե իբր քաղաքականությունը վատ բան է, իսկ քաղաքական գործիչները վատն են։ Դավաճանությունը, յուրացումը, թալանը, անգրագիտությունը դրանք քաղաքականություն չեն։ Քաղաքականությունը լավ և անհրաժեշտ բան է։ Եթե դուք չզբաղվեք քաղաքականությամբ, ապա քաղաքականությունը կզբաղվի ձեզանով, բայց դա ձեզ կարող է դուր չգալ։ Մարդիկ իրենք են ստեղծում մտապատկերներ, որոնք մտնում են աստրալ աշխարհ, որտեղ մտապատկերները էներգիա են ստանում և նյութականանում ֆիզիկական աշխարհում։ Իսկ ինչ ենք նյութականացնելու, երբ այսօր մարդիկ հիմնականում ունեն բացասական հույզեր և զգացումներ՝ վախ, ատելություն, ջուրագրգռություն և այլն, և որպես հետևանք բացասական մտապատկերներ։ Մենք ասում ենք, որ մտքերը նյութական են, իսկ թե ինչ է դա նշանակում, չենք հասկանում։ Դրա համար էլ այսօր ամբողջ աշխարհում և հատկապես մեր հայրենիքում շատ են սուտը, դավաճանությունը և անգրագիտությունը։ Եվ հետո զարմանում ենք, թե ինչու ենք վատ ապրում։ Ինչ մտածում ենք, այն էլ ստանում ենք, ինչ անում ենք, այն էլ ստանում ենք ի պատասխան, ինչ ասում ենք, այն էլ ստանում ենք։ Տիեզերքը միշտ պատրաստ է օգնել մեզ և կատարել մեր ցանկությունները։ Ինչ ուզում ենք, այն էլ ստանում ենք։ Այստեղից եզրակացություն. դուք պետք է իմանաք ինքներդ ձեզ։ Ո՞վ ես դու, որտեղից ես եկել, ուր ես գնալու, ո՞րն է կյանքի նպատակը, ինչպես է աշխատում ձեր մարմինը և ինչպես է գործում այն միջավայրը, որում ապրում եք, այսինքն իմանալ տիեզերքի օրենքները, իմանալ, թե ինչ ուժեր են շրջապատում ձեզ։ Այս ամենի մասին ես շատ տեսանյութեր ունեմ։ Շատերը տեսանյութերը լսում են և որոշ ժամանակ անց մոռանում են։ Մարդկանց հիշողությունը կարճ է, ներկան պլյուս-մինուս 15 օր։ Հիշելու համար անհրաժեշտ է գրել կարևոր մտքերը և փորձել կիրառել կյանքում, այսինքն ստուգել ստացված տեղեկատվությունը։ Բոլոր տեղեկատվությունները ձեր մեջ են, դրանք ներդրված են Արարչի կողմից։ Պարզապես անհրաժեշտ է դրանք դարձնել ձեր սեփականը, այսինքն ստուգել և կիրառել կյանքում։ Իմ տեսանյութերը կօգնեն դրանում։ Պարզապես պետք է նրանց լուրջ մոտենալ, ոչ թե պարզապես մեկ անգամ լսել և իմաստուն դառնալ։
պետք է կոնսպեկտավորել, չէ որ ես այդ աշխատանքը անում եմ ձեր համար։ Ես շատ տեղեկատվություններ եմ տալիս, և այս ամենը պետք է հասկանալ, հիշել, կյանքում ստուգել, միացնել բոլոր գիտելիքները միասին և դարձնել ձերը։ Այստեղ պետք է ասել, որ շատ կարևոր է լինել ճկուն և ընդունել ճշմարտությունը, եթե այն նույնիսկ հակառակ է ձեր նախկին հասկացություններին։ Այսօր շատ են սուտն ու դավաճանությունը, և ճշմարտության և բարոյականության կողմը կարելի է դուրս գալ միայն նայելով ձեր մեջ։ Բոլոր պատասխանները ձեր մեջ են։ Ճշմարիտ գիտելիքը գալիս է նրանց, ովքեր անընդհատ բարձրացնում են իրենց բարոյականությունը։ Բարոյականությունը բոլոր ճիշտ սկզբունքների հիմքում է։ Հիմա խոսենք սովորույթների մասին։ Շատերի համար զարմանալի կլինի, բայց շատ սովորույթներ, որոնք մենք անում ենք օր-օրի, մտքերը, որ մենք ունենք, ներդրված են զավթիչների կողմից գրքերի, ԶԼՄ-ների, հեռուստատեսության, կրոների օգնությամբ։ Շատ գրքեր գրված են պատվերով և որոշակի սցենարով։ Այսօր մարդիկ գրքեր են գրում այն թեմաների մասին, որոնցից ոչինչ չեն հասկանում։ Դա հատկապես վտանգավոր է, երբ մարդիկ գրում են գրքեր քաղաքական թեմաներով, օգտագործելով պատմությունը, առանց իմանալու իրական պատմությունը։ Նրանք չեն հասկանում, թե ինչ է գլոբալ քաղաքականությունը, չգիտեն կառավարման տեսությունը, չգիտեն, թե ինչպես են կառավարվում բարդ գերհամակարգերը, օրինակ երկրներն ու ժողովուրդները, չգիտեն, թե ինչպես են իրենք կառուցված, ինչպես կարող են ազդել մարդու վրա, որպեսզի մարդը ինքը ընտրի այն, ինչ անհրաժեշտ է հակառակորդին, և ինչը վնասակար է նրանց, նրանց ընտանիքներին և երկրին։ Նրանք չգիտեն, թե որ ուժերն են զբաղվում գլոբալ ղեկավարմամբ, ինչպես են իրականացնում ժողովուրդների և երկրների կառավարումը, և ինչ են ուզում։ Եթե այդպիսի մարդուն հնարավորություն տրվի գրքեր գրել, ֆինանսավորել, ապա այդպիսի գրքերը հսկայական վնաս կհասցնեն այդ մարդկանց և երկրին, որտեղ նրանք ապրում են, և իհարկե վնաս կհասցնեն ամբողջ մարդկությանը։ Եթե այդպիսի մարդուն ասեք, որ ինքը գրել է գիրքը ուրիշի ազդեցության ներքո, ապա նա կասի, որ իր վրա ոչ մի ազդեցություն չի եղել։ Նա նույնիսկ չի հասկանա, թե ինչ կառավարում է եղել իր վրա, քանի որ նրա վրա իսկապես ուղղակի ազդեցություն չի եղել։ Գրքերը կարող են գրվել այն մարդկանց կողմից, ովքեր ունեն որոշակի ուղղվածություն։ Գրքերը կարող են լինել հայրենասիրական թեմաներով, հերոսների մասին, բայց գրքի նպատակը կարող է վտանգավոր լինել երկրի և ժողովրդի համար։ Այսօր մենք ունենք այդպիսի գրքեր, և քիչ չեն։ Այս ամենը կառավարվում է դրսից կառուցվածքային և ոչ կառուցվածքային մեթոդներով։ Շատ սովորույթներ, որոնք մենք ունենք, մեր գիտակցության մեջ ներդրված են լրատվամիջոցների կողմից, գրքերի, կրոնների, հասարակության կազմակերպությունների կողմից։ Շատ սովորույթներ մեծ վնաս են հասցնում մեզ, մեր ընտանիքին, հետևաբար մեր ժողովրդին, երկրին և ողջ մարդկությանը։ Ինչպես են դրանք վնաս հասցնում մեզ բոլորիս, դժվար չէ հասկանալ, պարզապես պետք է իմանալ, թե ինչ օրենքներ են գործում այն միջավայրում, որտեղ մենք ապրում ենք։ Եթե մենք մեր կյանքից հեռացնենք մեզ համար սխալ և կործանարար սովորույթները, որոնք զավթիչների կողմից աստիճանաբար ներմուծվեցին մեր կյանք, և ճիշտ գիտելիքների ձեռքբերումը միասին, մեզ հնարավորություն կտան պաշտպանել մեր երկիրը, հողը և մեզ։ Ես արդեն խոսել եմ որոշ կործանարար սովորույթների մասին, և այսպես եկեք շարունակենք դիտարկել այս սովորույթներից մի քանիսը։ Պետք է իմանալ, որ աշխարհը և մարդիկ ղեկավարվում են թվերով և դրանց հարաբերակցություններով, խորհրդանշերով և նշաններով։ Այսինքն, եթե վատ խորհրդանիշը ներդրվի ինչ-որ երկրում և ներկայացվի որպես լավ,
Եվ եթե այդ երկրի ժողովուրդը կիրառի այդ խորհրդանիշը իր սովորությունների մեջ, ապա այն անընդհատ կվնասի այդ ժողովրդին։ Սա հաղթելու հզոր մեթոդներից մեկն է, եւ այստեղ պահպանվում է ազատ կամքի եւ ընտրության իրավունքը։ Մեր սովորույթների մեջ ներդրել են այն միտքը, որ երիտասարդներին պետք չէ նստել սեղանի անկյունում, չեն ամուսնանա։ Իսկ ինչու՞։ Մենք արդեն գիտենք, որ սուր անկյունը էներգիա է տալիս։ Այս իրավիճակը հատուկ ներդրվել է մեր կյանք զավթիչների կողմից։ Երիտասարդները ընդհակառակը պետք է նստեն անկյունի դեմ։ Սեղանի անկյունն 90 աստիճան է եւ տալիս է աստվածային էներգիա, եթե սուր անկյան դիմաց է գտնվում։ Եվ եթե սեղանի շուրջ կան ամուսնացած զույգեր, ապա ընտանեկան կյանքի էներգիան կփոխանցվի ձեզ եւ ձեր կյանքը ճիշտ կդասավորվի։ Մենք արդեն ուսումնասիրել ենք տիեզերական օրենքները։ Դրանից մեկին ասվում է. նմանը ձգում է նմանին։ Եթե ձեր մեջ ընտանեկան էներգիա կա, ապա ըստ այդ օրենքի դուք ձեր կյանք կգրավեք իրադարձություններ, որոնք ձեզ կհանգեցնեն ամուսնության։ Այս սկզբունքով են կառուցված շենքերը։ Եթե դուք գտնվում եք սուրանկյան ներսում, ապա էներգիա եք տալիս, իսկ եթե սուրանկյան դիմաց, էներգիա եք ստանում։ Մենք ապրում ենք տներում, որտեղ սուր անկյուններ են։ Ապրելով սուր անկյուններով տներում, մենք մշտապես էներգիա ենք տալիս։ Ամեն ինչ շատ պարզ է։ Լրատվամիջոցները, հեռուստատեսությունը մարդկանց վախի, ատելության, գրգռության մեջ են պահում, իսկ այդ վիճակում մարդկանց աուրայում անցքեր են բացվում։ Մարդկանց էներգիան դուրս է գալիս այս անցքերից։ Այս էներգիան դուրս է գալիս սուր անկյունների միջոցով, եւ այս էներգիան հավաքում են երկրի զավթիչները։ Եվ որպեսզի մեզանից շատ բացասական էներգիա դուրս գա, մենք պետք է մնանք բացասականության մեջ, որպեսզի մեր աուրայում անցքեր առաջանան եւ բացասական էներգիան դուրս գա։ Ահա պատճառներից մեկը, թե ինչու մեր կյանքում այդքան շատ բացասականություն կա։ Մարդկանց պահում են կթան կովի պես։ Որքան խիտ են ապրում մարդիկ, այնքան ավելի շատ էներգիա կարելի է հավաքել։ Ուստի գյուղերից մարդկանց քշում են քաղաքներ։ Եվ հիմա պարզ է դառնում, թե ինչու մեր քաղաքում սկսեցին միմյանց կիչ շենքեր կառուցել։ Ինչ անել, եթե դուք ապրում եք սուր անկյուններով բնակարաններում։ Առաջին տարբերակը՝ անկյունները պետք է բուդ դարձնել։ Հիշում եմ 50-60 տարի առաջ վերանորոգման ընթացքում անկյունները կլորացնում էին շշերի հիմքի օգնությամբ։ Անկյուն չկար, բայց շարավիղ կար, եւ էներգիան ձեզանից դուրս չէր գալիս։ Ընդհակառակը, ձեզ էներգիա էր գալիս դրսից։ Երկրորդ տարբերակ. խանութներում վաճառում են փոքր պլաստմասե ձևեր պլինտուսի նման։ Դրանք կարող եք կպցնել սենյակի անկյուններին եւ էներգիան ձեզանից դուրս չի գա, այլ ընդհակառակը, էներգիան կմտնի։ Իսկ հիմա խոսենք ծաղկազարդ ավանդույթի մասին։ Ինչ ենք մենք անում այդ տոնի ժամանակ։ Մենք պոկում ենք ծառերի ճյուղերը, դրանից շրջան ենք հյուսում եւ այս շրջանակը պահում ենք մի ամբողջ տարի տանը, մինչև նորը բերենք։ Եվ մեզ ասել են, որ դա իբր լավ խորհրդանիշ է։ Իսկ հիմա փորձենք մտածել այդ մասին։ Երբ մենք ծառի ճյուղեր ենք պոկում, նրանք սկսում են մահանալ եւ վերածվել մահվան խորհրդանիշի։ Շրջանակը հավերժության խորհրդանիշ է։ Երբ մենք հյուսում ենք մահացող ճյուղերը շրջանակաձև, մենք ստանում ենք հավերժական մահվան խորհրդանիշ։ Եվ մահվան այս խորհրդանիշը տիեզերքից քաշում է հիվանդություններ, ձախողումներ եւ մահ։ Ի վերջո, մենք ինքներս մեր կամքով այս խորհրդանիշը բերում ենք տուն եւ կախում ենք երևացող տեղում։ Էլ ինչ ենք անում այս տոնին։ Ուռած բողբոջներով ճյուղեր ենք բերում տուն եւ պահում տանը։ Իսկ ինչ է դա նշանակում։ Ծառերի վրա ուռած բողբոջները նոր կյանք են տալիս։
Բողբոջներով պոկված ճյուղը դադարում է աճել և չորանում է ու վերածվում է մահվան խորհրդանիշի, այսինքն նոր կյանքի անհնարավորության։ Նման խորհրդանիշը մեր կյանք է գրավում իրադարձություններ, որոնք մեր կյանք են բերում հղիության դադարեցում, բեղմնավորման անհնարավորություն, հիվանդություններ և անհաջողություններ։ Իսկ ինչ ունենք այսօր։ Շատ զույգերի մոտ հղիությունը չի ստացվում, կամ երեխայի ծնունդը տեղի է ունենում մեծ դժվարությամբ։ Բայց մարդիկ իրենց կամքով այս վտանգավոր խորհրդանիշը բերում են իրենց տուն։ Ինչ իրադարձություններ կարող են գալ և ազդել երիտասարդների վրա։ Օրինակ դպրոցում տարօրինակ պատվաստումներ, որոնք ապագայում ազդում են հղիանալու հնարավորության վրա։ Ի դեպ, այսօրվա տարբեր տարիքի բոլոր պատվաստումները վնասակար են։ Ինչ անել։ Եթե դուք ունեք այս խորհրդանիշը տանը, այրեք կամ տնից դուրս հանեք և ձեր խոսքերով ասեք, որ այս խորհրդանիշի հետ հանում եք ձեր տնից և ձեր կյանքից բոլոր բացասական ծրագրերը։ Եվ հիշեք, որ դուք Աստված եք, դուք Արարիչի մի մասն եք, ինչը նշանակում է, որ դուք արարիչ եք, և ձեր ցանկությունը կկատարվի։ Եթե դուք ապրում եք բնակարանում, ապա այս տոնական օրը գնեք ինքներդ ձեր համար կամ տվեք ուրիշներին կենդանի բույս կամ ծաղիկ ծաղկամանով, և այս օրը դուք կդարձնեք կյանքի և բարգավաճման տոն։ Խորհուրդ եմ տալիս տանը պտեր ունենալ, պապռետնիկ։ Պտերը, պապռետնիկ, աշխարհի ամենախելացի բույսն է, որը ունի բանականություն և ունի 1600 քրոմոսոմ։ Դա երկրի վրա ամենաշատ թվով քրոմոսոմ ունեցող բույսն է։ Մարդիկ ունեն 46-ից 50 քրոմոսոմ։ Խոսեք նրա հետ, և նա կօգնի ձեզ, եթե արժանի եք դրան։ Խոսենք ևս մեկ սովորության մասին։ Մենք սիրում ենք տոներին ծաղիկների փունջ նվիրել։ Երբ ծաղիկները կտրվում են, նրանք սկսում են մահանալ և վերածվել մահվան խորհրդանիշի։ Եվ երբ տղան ծաղկեփունջ է նվիրում իր սիրելիին, նա տալիս է մահվան խորհրդանիշ, որն իր հերթին նրանց կյանք վատ իրադարձություններ է գրավում։ Ինչ անել նման դեպքում։ Եթե ցանկանում եք ծաղիկներ նվիրել, ապա նվիրեք կենդանի բույսեր և ծաղիկներ ծաղկամաններով։ Նրանք կյանքի խորհրդանիշ են և լավ իրադարձություններ կգրավեն ձեր կյանք։ Ծաղիկների փունջը թառամում է 5-10 օրում, և երբ ծաղիկները թառամում են, դրանք դեն են նետվում։ Իսկ ծաղկամանի ծաղիկները երկար են ապրում, և երբ նրանց խնամում են, հիշում են, թե ով է նվիրել այս ծաղիկը։ Հիմա եկեք խոսենք փայտերի մասին։ Պատկովը։ Մեզ սովորեցրել են, որ փայտը հաջողություն է բերում, իսկ իրականում հակառակն է։ Փայտը պատռված շրջան է, այսինքն պատռված ցիկլ, ինչը նշանակում է, որ անհաջողություն է բերում։ Իհարկե կարող ենք շատ երկար խոսել այս բոլոր թեմաների մասին։ Իմ նպատակը այն է, որ դուք սովորեք ճիշտ մոտեցումներ կիրառելով, ինքներդ հասկանաք և ձեր կյանքից հեռացնեք մեր կյանքում ներդրված կործանարար ավանդույթները։ Օրինակ, եթե դուք պոկել եք բույսի ճյուղը, ապա այն վերածվում է մահվան խորհրդանիշի։ Նույն պոկված ճյուղը տնկելով հողի մեջ և արմատավորելու համար որոշակի պայմաններ ստեղծելով, մենք նոր բույս ենք ստանում, նոր կյանք, և դրական իրադարձություններ կքաշենք մեր կյանք։ Ինչպես տեսնում եք, ամեն ինչ մեր ձեռքերում է։ Մենք կարող ենք շատ բաներ փոխել մեր կյանքում դեպի լավը։ Մենք լսում ենք ճիշտ ավանդույթներին, լսում ենք այն ամենը, ինչ մեզ շրջապատում է, երբ լսում ենք ինքներս մեզ։ Ամեն ինչ մեր մեջ է։ Մեր մտածելակերպով մենք կարող ենք փոխել մեր կյանքը ճիշտ ուղղությամբ։ Մենք պետք է իրական գիտելիքներ ձեռք բերենք և լսենք տոհմական հիշողությանը։ Երբ մարդիկ օգտագործում են գիտելիքները և իրենց նախնիների
տոհմային հիշողությունը, այս ամենը միասին տալիս է շատ հարցերի ճիշտ պատասխաններ։ Հիշեք, որ ցանկացած առաջընթաց սկսում է ձեզանից։ Եթե դուք իսկապես հավատում եք, որ կարող եք դառնալ այն, ինչ ցանկանում եք դառնալ, ապա դա անպայման իրականություն կդառնա։